Եվրոպական քաղաքակրթությունը պարտվում է թուրքական քաղաքականության։ Եվրոպական խորհրդարանը ընդունել է ընդհանուր պաշտպանական և անվտանգային քաղաքականության հարցերին վերաբերող զեկույց բանաձևեր, որոնցում կարևոր անդրադարձներ կան Արցախի դեմ պատերազմին, Թուրքիայի և Ադրբեջանի գործողություններին, մարդու իրավունքների խախտումներին, մարդասիրական խնդիրներին։ Պաշտոնական Երևանը ԱԳՆ խոսնակի մակարդակով ողջունել է բանաձևում այդ կարևոր շեշտադրումների առկայությունը։ Նրանք իսկապես ողջունելի են, սակայն հարկ է նկատել, որ քաղաքական իմաստով կլինեն թերի և բացարձակապես անկշիռ, եթե Եվրոպայի խորհրդարանը չձեռնարկի իր լիազորությունից ու իրավասությունից բխող քայլերի հաջորդականություն, որոնք կփոխեն եվրոպական քաղաքականությունը արցախյան հարցում։ Իսկ դա լոկ արցախյան հարց չէ, դա ռեգիոնալ աշխարհակաղակական նշանակության հարց է, որը վերաբերում է եվրոպական անվտանգությանը անմիջականորեն, և դրա վկայությունը պետք է համարել և այն, որ Արցախի դեմ պատերազմին զուգահեռ հենց Եվրոպայում տեղի ունեցավ ահաբեկչական ալիքի բռնկում։ Եվրոպան պետք է փոխի քաղաքականությունը Կովկասի հանդեպ, Կովկասի երկրների հանդեպ, որովհետև մինչ այժմ խոշոր հաշվով դա եղել է արդանագրային քաղաքականություն։ Իհարկե, իր հերթին մեծ հարց է, թե ինչ է Եվրոպան և որքանով է այն ունակ վալել շատ թե քիչ միատար քաղաքականություն այն դեպքում, երբ կա եվրոպական առաջատարների շահերի էական տարբերություն։ Բայց եթե չկա քաղաքականության փոփոխությունը ու ավելի անմիջական ներգրավումը ռեգիոնալ անցուդարձին, եթե Եվրոպային Կովկասում հետարճում է բացառապես էներգակիրների տարանցումը և ոչ մի այլ բան, ապա Եվրախորհրդարանի բանաձևերը մեծ հաշվով վերածվում են քաղաքական բուտաֆորիայի, որից հետո հարցերը լուծելու իրեն բնորոշ մեխանիզմներին Բաքուն տիրապետում է վաղուց, ընդ որում ներկայումս ակնառու է Թուրքիայի շարժը դեպի արևմուտք, այդ թվում Եվրոպա, հարաբերության բարելավման նպատակով։ Այդ նպատակի բաղադրիչներից մեկը անշուշտ Արցախի դեմ պատերազմը Եվրոպայում մարզելն։ Ըստ այդմ, Եվրախորհրդարանի մակարդակում բանաձևերում շեշտադրումներին զուգահեռ կարևոր է, թե իրական քաղաքականության ռեժիմում ինչ է անելու Եվրոպան, թույլ տալու է Թուրքիային մարզել Արցախը, ըստ այդմ մարզել նաև Ադրբեջանին։ Այստեղ է գլխավոր խնդիրը ու անկեղծության պահը եվրոպական քաղաքակրթության համար, որը առայժմ տանուր է տալիս թուրքական քաղաքականությունը։Ինչի համար է Իրանի արտգործնախարարը գալիս Հայաստան, 6-ի ալյանսի ուրվագծերը։ Իրանի արտգործնախարար Մուհամմադ Զարիֆը պատրաստվում է ռեգիոնալ մեծ այցի՝ Ռուսաստան, հետո Կովկասի 3 երկրներ։ Զարիֆը նաև հայտարարել է, որ քննարկում են Թուրքիա այց կազմակերպելու հնարավորությունը։ Մեծ հավանականությամբ Իրանի արտգործնախարարի այցը վերաբերում է 3+3 ձևաչափին, որի վերաբերյալ Թեհրանը խոսում էր դեռևս Արցախի դեմ պատերազմի օրերին։ Այն ժամանակ ռեգիոնալ շրջագայության ելավ Իրանի նախագահի ներկայացուցիչը, փոխ արտգործնախարար Արաքչին, որը կողմերին էր ներկայացնում ռեգիոնալ կարգավորման իրանյան պլանը։ Այդ պլանը ըստ էության մերժվեց, Թուրքիան ու Ադրբեջանը շարունակեցին պատերազմը և թուրքական ազդեցությունը ամրապնդեցին Իրանի հյուսիսային սահմանին, այնտեղ չեզոքացնելով ռուսական ազդեցությունը։ Նոյեմբերի 9-ին ռեգիոնալ հանգուցալուծման հարցում Ռուսաստանը ու Թուրքիան պայմանավորվեցին առանց Իրանի։ Իրանը մեծացրեց իր ռազմական ներկայությունը հյուսիսային սահմանին, ինչը հարկանշական էր, տեղի ունեցավ պատերազմից հետո։ Ասել կուզի, Թեհրանը նոյեմբերի 9-ից հետո սպասում է վտանգներ։ Մեծ հավանականությամբ Թեհրանը թուրքական հաղթանակը համարում է ՆԱՏՕ-ի հաղթանակ, ըստ այդմ համարում է, որ հյուսիսային սահմանին Թուրքիայի միջոցով ազդեցություն է ստանում ՆԱՏՕ-ն։ Թուրքիան պատերազմից հետո հրապարակ բերեց 6-ի ալյանսի գաղափարը, դարձյալ 3+3 սկզբունքով։ Դա ըստ էության պատերազմի ընթացքում Իրանի առաջ քաշած գաղափարի որոշակի թուրքական ինտերպրետացիա է, սակայն այս դեպքում արդեն այն ստատուս-կվոյից հետո, որը հաստատեց Թուրքիան։ Հետևաբար Թուրքիան փորձելու է 6-ի ալյանսի գաղափարը ծառայեցնել ընդամենը իր դիրքերը ռեգիոնում ամրապնդելու։ Այդ պարագայում ինչ է անելու Թեհրանը, որը ռազմավարական իմաստով Արցախի դեմ պատերազմի տանուլ տված կողմ է։ Թեհրանը ընդունելու է 6-ի գաղափարը, փորձելով դրա դիմաց Անկարայից ստանալ որոշակի երաշխիքներ, որ Թուրքիան հյուսիսային սահմանում չի գործի Իրանի դեմ, ՆԱՏՕ ռազմավարության համատեքստում, թե
Իրանը փորձելու է Ռուսաստանում, Հայաստանում, Վրաստանում, Ադրբեջանում ստանալ ընդհանուր համաձայնություն Թուրքիային զսպելու տրամաբանության շուրջ։ Այդ տարբերակը Հայաստանի համար աջակցության արժանի տարբերակ է։ Ի տարբերություն Թուրքիայի հետ պայմանավորվելու հավանական տարբերակին, որովհետև Հայաստանը գործնականում միակն է ռեգիոնում, որը չունի Թուրքիայի հետ պայմանավորվելու ռեսուրս։ Ադրբեջանը ուզել է հարցը լուծել միայն մեկ ճանապարհով՝ Լովա Եղեզերյան։ Հանրապետություն կուսակցության անդամ Լովա Եղեզերյանը Facebook-յան իր էջում գրել է. «Պատերազմը անխուսափելի էր. Այն ուշ թե շուտ լինելու էր, թե հնարավոր էր լավ դիվանագիտության դեպքում այն բացառել. Կամ միամտություն է, կամ դեմագոգիա. Ինչքան էլ որ առաջին նախագահը ցանկանար խաղաղ լուծել թնջուկը, վերջին պահին Ադրբեջանը չէր համաձայնելու. Երկրորդ նախագահը ուզենար մեղրին էլ տալ ու յոթ շրջանները. Ադրբեջանը չէր ուզենա. Կազանյում երրորդ նախագահը պատրաստ էր հանձնել յոթ շրջանները. Ալիևը չհամաձայնեց. Ադրբեջանը ուզել է հարցը լուծել միայն մեկ ճանապարհով՝ պատերազմի միջոցով. Առաջին պատերազմում ստանալով քաղաքական, ռազմական ու ամենակարևորն է բարոյական ապտակ, Ալիևները ուզել են Հայաստանին պատասխան տալ պատերազմի միջոցով և հույս ունենալով, որ իրենց նպատակին կհասնեն միայնակ, նրանք ընդգրկեցին թուրքերին և աբեկիշներին. Եվ այն թեզը, որ այս իշխանության դիվանագիտական սխալն էր պատերազմի սանձազերծումը, մեղմ ասած հավկուրություն է։ Թե ինչու պարտվեցին, կփորձեմ անդրադառնալ առանձին, իր օբյեկտիվ ու սուբյեկտիվ պատճառներով։ Ինչքան ուժ ունենք, այնպես արեք, որ Հայաստանի Հանրապետությունից բոլորը երես թեքեն։ Կարեն Հովանեսյան։ Ռազմագետ Կարեն Հովանեսյանը Facebook-յան իր էջում գրել է. «Փաստորեն, Հայաստանի Հանրապետությունում Իրաքի դեսպանատունը գոմի է նման. Այ մարդ, կլինի չխոսակ, ծպտուն չանեք. Թե բա գոմի նման շենքը, այն շենքը, որը Իրաքի դեսպանատանը վարձով է տրված. Ինչքան ուժ ունեք, այնպես արեք, որ Հայաստանի Հանրապետությունից բոլորը երես թեքեն»։ Ռուսաստանի դեսպանի նյարդային արձագանքը բանը բանից անցնում է։ Հայաստանում Ռուսաստանի դեսպանատունը հրապարակ թերթին խնդրել է ներկայացնել ապացույցները, որոնք ընկել են ընդդիմությունը դժգոհ է Ռուսաստանի դեսպանից հոդվածի հիմքում։ Հոդվածը պարունակում է զրպարտիչ հերրանքներ Հայաստանում Ռուսաստանի դեսպանի հասցեին, նշված է հաղորդագրությունում։ Հունվարի 21-ին հրապարակ թերթը գրել էր, որ Հայաստանի ընդդիմադիր ուժերը դժգոհ են Հայաստանում Ռուսաստանի դեսպանից, որը հովանավորվում է որոշ քաղաքական ուժերի, որոնք համաձայնվում են իշխանության նախաձեռնած արտահերթ ընտրություն։ Հրապարակման մեջ նշված է, որ ընդդիմությունը փորձում է հասնել դեսպան Սերգեյ Կոպիրկինի հետ կանչին։ Ինչու է մեծ երկրի դեսպանին մտահոգել հայկական սովորական թերթում հրապարակված հոդվածը։ Դեսպանատանը զգացել են, որ կարող են կորցնել սանձերից մեկը, առավել ևս, որ Ռուսաստանին հավատարմություն երթում տված նախկին նախագահների հարող խմբերի եռանդը մարել էր։ Ասենք, այն կորցվեց, երբ հանրահավաքների առաջին օրերին իշխող կուսակցությունը հարցրեց ընդդիմադիրներին, արդյոք նրանք դեմ են նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությանը։ Պարզվեց, որ ոչ ոք դեմ չէ։ Այդ ժամանակ հարց ծագեց. այդ դեպքում ինչու պետք է Փաշինյանը հրաժարական տա։ Արդյունքում պարզվեց, որ Հայաստանում բոլորը գոհ են Փաշինյանի ստորագրած հրադադարից, ինչը նշանակում է, որ այդ խմբերի կարիքը չկա։ Ռուսաստանի դեսպանատանը դժվար թե բավարարի այդ տարբերակը։ Ռուսամետ խմբավորումները իրենց գցված են զգում, նշանակում է, կարող է բունտ հասունանալ։ Այս համատեքստում դեսպանատան վիրավորվածությունը հասկանալի է։ Դեսպանը ուզում է նրանցից հավատարմության նոր երթում ստանալ և խուսափել անհարմար հարցերից։ Ճիշտ է, չնայած այն բանին, որ Հայաստանի մեդիադաշտը ծածկում են կամ իշխանամետ, կամ էլ 17-ին հարող լրատվամիջոցները, երկրում հասունանում է ռացիոնալ մտածողությունը և արդեն դժվար է թաքցնել Ռուսաստանին ուղված հարցերը։ Մասնավորապես դա վերաբերում է Արցախի կարգավիճակին և պատերազմի հանգամանքներին։ Այս արդիվ արդեն նյարդային արձագանքել են ԵԱԿ-ի Մինսկի խմբի ռուս համանախագահ Պապովը և արտաքին գործերի նախարար Լավրովը, պատերազմի սկսվելու մեջ մեղադրելով հայերին։ Սակայն, ինչպես խոստովանում են ռուս փորձագետները, կարգավիճակի հարցը ի սկզբանե չի եղել օրակարգում։ Տեսականորեն, հաշվի առնելով, որ խաղաղապահները գտնվում են Ադրբեջանի տարածքում, նրանց կարգավիճակի հարցը կարելի էր լուծել Մոսկվայի ու Բաքվի միջև երկկողմ համաձայնությամբ։ Բայց այդ ժամանակ փակագծերից դուրս կմնար Երևանը,
որը կարող էր վիժեցնել Հայաստանի տարածքով հաղորդակցության միջանցքների, մասնավորապես Ադրբեջանի ու Նախիջևանի միջև։ Բացման վերաբերյալ կետերը գրում է Ռեգնումը։ Ռասիսկա գազետային տրված հարցազրույցում Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղարի տեղակալ Ռաշիդ Նուրգալիևը նույնպես հարկ է համարել պատմել, որ 2016 թվականի Ռուսաստանի ԱԳՆ-ն ներկայացրել է Լեռնային Ղարաբաղի շուրջ իրավիճակի կարգավորման փուլային հայեցակարգը։ Փաստաթղթի վերջին խմբագրությունը կողմերին փոխանցել են ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահները 2019 թվականի հունիսին։ Դրանում միջատակվում է կարգավիճակը, որտեղ են գցել նոյեմբերի 9-ի հայտարարությունը ողջունած հայկական խմբավորումները։ Ռուսաստանն ու Թուրքիան շտապում են Հայաստանի հարցում։ Հայաստանի փորձագիտական միջավայրում կարծիք կա, որ Հայաստանը բացարձակապես կարիք չունի քայլեր ձեռնարկելու Թուրքիայի նկատմամբ, ոչ արկածախնդիր, ոչ էլ բարեկամական։ Հայաստանը պետք է խուսափի Ցյուրիխյան արձանագրությունների պես փաստաթղթի ստորագրումից ու շրջանցի թուրքական թակարդը, որը կարող է խոչընդոտել մեր իրավունքների իրացմանը, ասում են նրանք։ Թուրքիայի ապակայունացնող դերը աստիճանաբար դառնում է համաշխարհային հանրության լուրջ մտահոգության առարկա։ Սիրիայից, Լիբիայից և Իրաքից հետո Թուրքիան Ռուսաստանի հետ իրականացնում է Հայաստանի բաժանումը։ Համաշխարհային մամուլում գրում են, որ Թուրքիայի և Ռուսաստանի հավակնությունները աճում են և կարող են տարածվել նաև այլ երկրների վրա։ Ռուսաստանը ու Թուրքիան շտապում են փաստաթղթավորել Հայաստանի բաժանումը և ստիպել Երևանին խաղաղության պայմանագիր ստորագրել։ Իրանը մասնատելու Թուրքիայի մտադրությունները միջազգային հովանավորներ ունեն։ Դրա համար Թուրքիան փորձում է օգտագործել թուրքական գործոնը Իրանում, ասում են փորձագետները։ Հաջորդ շաբաթ Իրանի արտաքին գործերի նախարարը այցելելու է տարածաշրջան, այդ թվում Թուրքիա։ Հունվարի 27-ին նա լինելու է Երևանում։ Եվրոպական լրատվամիջոցներում հրապարակումներ կան, որ Թուրքիայի հավակնությունները կարող են տարածվել Բալկաններում և Արևմտյան Եվրոպայում։ Թուրքիան արդեն ատամներ է ցույց տվել Կիպրոսում և Հունաստանում։ Հունվարի 20-ին Եվրո խորհրդարանը բանաձևեր է ընդունել, որով խիստ քննադատել է Թուրքիայի ապակայունացնող դերը Հարավային Կովկասում։ Բանաձևում Թուրքիայում կոչ են անում զերծ մնալ Ղարաբաղյան հակամարտության միջամտությունից, այդ թվում Ադրբեջանին ռազմական օգնության մասով։ Դատապարտվել է նաև Սիրիայից գրոհայինների տեղափոխությունը Լեռնային Ղարաբաղ։ ԱՄՆ պետքարտուղարի թեկնածու Էնթոնի Բլինքենը, գրավոր պատասխանելով Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի հարցերին, աջակցություն է հայտնել Հայաստանին անվտանգության, կայունության և ժողովրդավարական կառավարման ամրապնդմանը, տնտեսական աճի խթանմանը ուղղված օգնության տրամադրմանը, որը կնպաստի Հայաստանի անվտանգության և կայունության ամրապնդմանը։ Լեռնային Ղարաբաղում վերջերս ռազմական գործողությունների բռնկման համատեքստում Բայդեն Հարիսի վարչակազմը կվերանայի Ադրբեջանին մեր անվտանգության օգնությունը, ասել է Բլինքենը, ավելացնելով, որ եթե հանգամանքները պահանջեն, Բայդեն Հարիսի վարչակազմը պատրաստ կլինի դադարեցնել ազատության աջակցության մասին օրենքի 907-րդ բաժնի պահանջներից ազատումը։ Բլինքենը շեշտել է, որ այդ պաշտոնում իր տեխնայության հաստատման դեպքում ինքը կաշխուժացնի ԱՄՆ ներգրավվածությունը, գտնելու Լեռնային Ղարաբաղի հակամարտության մշտական կարգավորումը, որը կպաշտպանի Լեռնային Ղարաբաղի անվտանգությունը և կօգնի կանխել նոր պատերազմի բռնկումը։ Բլինքենը հավելել է, որ դա ենթադրում է Մինսկի խմբի միջոցով ԱՄՆ ներգրավվածության ակտիվացումը և լրացուցիչ դիվանագիտական աշխատանք երրորդ կողմերի հետագա միջամտությունը կանխելու համար։